Ուրեմն ես տուժված եմ Binance Transwallet հարթակից, ինձ զանգահարել են անհայտ համարներով, տենց ռուսական ինչ որ համարներ, ու ընդհանրապես տարբեր համարներով, եղել է Մալթայից, օրինակ եղել է, դուք ցանկանում եք, ռուսերեն են խոսում, որ դուք ցանկանում եք կրիպտո արժույթով, ես սկզբից ասում էի չէ, ասում էին դե դուք չէ որ դիմել եք մեզ, ասեցի ես հնարավոր է չեմ ես չեմ դիմել ձեզ, ես ընդհանրապես կարող է, ասենք, ձեր ռեկլամները նայել եմ ու ասենք սեղմել եմ որ նայեմ, ավտոմատ կերպով զապրոսը գնացել է ձեզ։ Ու տենց արդեն սկզբ Կոդեր եւ այլն չեք տրամադրել։ Կոդեր ասենց, ուրեմն սկզբից իմ հետ ով որ զանգել է, ինքը իբր այդ Binance-ի աշխատողը ներկայացել է որպես Binance-ի աշխատող, սենց ասած չակերտներում օպերատոր, այսինքն ինքը հավաքագրում է, ասենք կրիպտովալյուտայի, այդ ով ցանկանում է զբաղվի կրիպտովալյուտայով դասընթաց անցկացնելու համար։ Այնուհետև երկրորդ անձը, հետո երրորդ անձը արդեն որը որ տրեյդեր է կոչում, Մաքսիմ Եֆրեմով։ Ինքը սկսեց կապվելը ու բացատրել, որ սկսում ենք, ասենք, եթե ցանկանում եք, 100 դոլար ներդնեք։ Ես սկզբից ասում էի, չէ, չեմ ուզում ներդնեմ, ասին, խի, բայց դուք սեղմել եք։ Ու այնուհետև իրանք ինձ ասեցին, արխայի մնացեք, ես իրանցից հարցրեցի, ունեք դուք լիցենզիա, ասին, հա, ձեր Հայաստանի Հանրապետությունը մեզ լիցենզիա տվել է, խնդիր չկա, արխային կարող եք դուք նայեք։ Ասի, բայց որտեղ նայեք, ասեց Binance-ի այդ կայքում նայեք։ Իսկ այդ ժամանակ կասկածներ չունեիք, որ դա խաբեություն է։ Կասկածներ, ասենք, կասկածներ կար, բայց նախքան այդ կասկածները, նախքան ինձ հետաքրքրելը կրիպտովալյուտայով զբաղվելը, երևի բոլորիդ մոտ է Facebook կա, Facebook հարթակում, ասենք, ռեկլամներ ա անում, գովազդներ ա անում պետական պաշտոնյաների կողմից, ասենք, ինչ որ, ասենք, նու առաջին դեմքերից, սենց ասած, վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից ես մի քանի ամիս առաջ, օրինակ, Մոտ կրիպտոյի մասին գովազդ էիք տեսել։ Բանի, Գազպրոմ Արմենիայի այդ ձևի ռեկլամա տեսել եմ ես։ Նու իմ մոտ ոչ, ոչ, որ ուղղակի, ասենք, թերթելու ընթացքում երևում է։ Իմ մոտ ճիշտ է, կասկած էր առաջացել, որ էդի կարող է սարքած լինի, բայց միաժամանակ նաև, ասենք, մտածել եմ, եթե սարքած է, ապա հնարավոր է իրավապահ համակարգը նիուժել է, ասենք, իրանք չեն տենում։ Ու տենց իմ մոտ ինչ որ ձևի վստահություն է առաջացել ու դրանից հետո անընդհատ իմ թերթերում գալիս է։ Ինչքան գումար եք կորցրել։ Ընդհանուր 7.5 միլիոն դրամ։ Ընդհանուր Լիցենզիան, որ ասում եք, տեսել եք։ Չէ, ես տենց էլ չկարացա տենամ, բայց արդեն գործընթացները սկզբից 100 դոլար ներդնելուց հետո նույն օրը 7500 դրամ եկամուտ իմ հաշվեհամարին նստեց, Ամերիա բանկի հաշվեհամարից։ Իսկ ընթացքում էլի Ընթացքում իրանք նույն օրը ասին, եթե ձեզի էդի շահագրգռել է, տենում եք, որ վստահելի ենք մենք, այ դուք փող աշխատեցիք, դուք կարող եք ներդնել ավելի շատ գումար ու ավելի շատ եկամուտ ունենալ։ Քանի անգամ եք այդպես գումար ստացել։ Ну, ասեմ, սկզբից ինձ առաջարկեցին 2000 դոլարի կարգի, քանի որ այդ Binance-ում կամ այլ հարթակներում USDT-ով ամեն ինչ կատարվում։ Ես ասի, չունեմ այդ հնարավորությունը, ինձ հարցրին բանկերում վարկեր ունեք եւ այլն եւ այլն, սև ցուցակում կա, ասի ոչ։ Ասեն դե փորձենք, նշեմ նաև, որ իրանք կարողացել են իմ հետ միանալ WhatsApp-ի միջոցով նաև, WhatsApp-ով է ամեն ինչ կատարվում։ Իրանք կարողանում էին WhatsApp-ով, ասենք, իմ հեռախոսում ես ինչ թերթում էի, տենայի։ Հետո փորձեցիք հետադարձ կապով իրենց հետ կապնվել։ Հետադարձ կապով, ասենք, ես արդեն երբ որ հասկացել եմ, որ ինձ արդեն սենց ասած թալանում են, իրանց օգնությամբ Ամերիա բանկից օնլայն կապով 5 միլիոն դրամի վարկ ես ուզեցի, Ամերիա բանկը հաստատեց 4 միլիոն 440 հազար։ Ու նույն վայրկյան Այսինքն իրենք ինչ արեցին։ Իրենք ինձ օգնեցին, ոնց ես դիմեմ օնլայն կապով Ամերիա բանկին, քանի որ ես Ամերիա բանկի հաճախորդ եմ։ Հա։ Ну, Ինչ էին անում, ասում էին ինչ փաստաթղթեր է հարկ, մանրամասն։ Ոչ, ինձանից ոչ մի փաստաթուղթ չեղավ։ Ինձ իրանք WhatsApp-ի միջոցով ասում էին Ամերիա բանկի հավելվածում մտիր այս էջը, մտիր այն էջը, վարկային բաժինը, վարկային բաժնում ես խփեցի, ասին սկզբից որ պայմանավորվել էին 1 միլիոն, ասեց 5 միլիոն։ Ես զգաստացա, ասի 5 միլիոնը եթե խփեմ, բա որ չստացվի, ինձ վստահեցրեցին, որ ստացվելու է, գարանտ ենք կանգնում, երաշխավորում ենք, եթե չստացվի, այդ գումարը ձեզ ենք տալու մենք, իմ գրպանից տալու ենք։ Ինչպես ստացվեց, որ ոստիկանությունում ձեզ վիրավորեցին, ասացին, բա գլուխը տուր էր, որ նման գործարքի գնաց։ Քննչական մարմիններում էր, թե քննչական մարմիններում էր, թե ներքին գործերի նախարարության դիրտում էր։ Քննչական մարմնում ասեցին, բա ուր էր ձեր գլուխը, որ այդքան գումարներ դրեցիք։ Ես էլ ասեցի, սաղից մոտ էլ էդի կարող է պատահի։ Հիմա ես ձեր հետ չեմ ուզում, ասենք դրա պատասխանը ուրիշ ձև տամ, ասի սաղից մոտ է կարող է պատահի։ Հիմա տենց է, որ ու այդպես էլ ասենք ստացվեց այդ 4 միլիոն 440 հազար բանկը կես ժամվա երևի չտևեց, օնլայնով որ դիմել եմ, հաստատեց, հա, հաստատեց ու կրիպտովալյուտայի մեջ էլի այդ նույն տրեյդեր Մաքսիմ Եֆրեմովի միջոցով դրեցինք Binance-ում Transwallet-ի միջոցով այդ գործարքի մեջ ու նույն օրը իմ Binance-ի հաշվե համարին եկավ 97,800 դոլար ու որ այդ օրը պիտի ինձ իմ հաշվե համարից այդ գումարները փոխանցվեր, Transwallet կոչվածից զանգեցին, ասեցին մեյլով ավելի շուտ, ասեցին, որ դուք չեք կարող այդ գումարները կանխիկացնել, քանի որ դուք սկսնակ եք, դուք պետք է X գումար, ավելի կոնկրետ 1952 USDT մուտք գործեք հաշվե համարին, որպեսզի Transwallet-ը թույլ տա։ Transwallet-ն էլ իբր այդ կրիպտովալյուտաների այդ ֆինանսական վերահսկողության ինչ որ տենց օպերատոր է կոչվում։ Ճիշտ ենք հասկանում, որ ձեզ հավատ ներշնչել է այդ սկզբի 7500 դրամ քարտին նստելը։ Իհարկե, իհարկե, այդ է իմ մոտ հավատ ներշնչել, հետո սենց ասած վարկը վերցնելուց հետո ես ստիպված արդեն իմ խնայողություններից սկսեցի 1952 դոլար ամեն անգամ մտցնելուց մի տարբեր պատճառաբանություններ, արդեն որ իմ մոտ ստրեսային վիճակ էր, էլ չէի կարողանում, դա մի 5 օրվա ընթացքում էր։ Հա, ես արդեն հրաժարվեցի շարունակել։ Իրանք ինձ Transwallet-ից ինձ իր պասպորտի կոպիան ուղարկեց, իբր զեղծարար չի, բայց ես հրաժարվեցի, հետո ես հետաքրքրվեցի, ասենք Ռուսաստանում ապրած անձնավորության ցույց տվեցի այդ կեղծ նկարը, ավելի շուտ այդ նկարը իմ հեռախոսի մեջ, մինչև հիմա էլ կա, ասեց, էսի կեղծ է, որովհետև ռուսական պասպորտներում չկա սենց, ասենք, այդ Ալիքաձե ինչ որ բաներ կա տենց, հա, էսի կեղծ է։ Տեղ արդեն ես հասկացա, որ զեղծարարության զոհ եմ գնացել։ Իսկ երբ հրաժարվեցիք, ինչ արձագանք ստացաք։ Ում կողմից։ Իրենց կողմից։ Իրենց կողմից ասեցին, եթե դուք վերջին այս 1100 USDT-ն չմուծեք, ձեր գումարները, այդ գումարած այդ շահած 97,000, գրեթե 98,000 գումարը կորչելու է։ Ես ասի էլ հնարավորություն չունեմ։ Իրանց սենց ասած խնդրում էի, ասում էի, ինչ անեմ, ես այդ գումարը ուրդեղից գտնեմ, գնամ գողություն անեմ, գնամ մարդ սպանեմ, արդեն ամեն ինչ ծախել եմ, այդ, որպեսզի հետ վերադարձնեմ իմ կորած։ Խնդրում եմ ձեր հարցազրույցը կշարունակեք, բայց քանի որ մենք ներսից ունենք արձագանք, կապվել էր քննչական կոմիտեի հատուկ կարևոր դեպքերի քննության կիբեռանվտանգության վարչության պետն էր զանգել, ասում էր, որ քննիչը ներսում սպասում է, ընդունելության, գնանք այնտեղ փորձենք համագործակցել։ Ես խնդրում եմ հաջորդիվ դուք կզրուցեք մեր տուժածներից Ռիմայի հետ։ Ռիմա ջան, կմոտենաք այստեղ, կշարունակեք, կներկայացնեք ձեր իրավիճակը։ Ես տեսնեմ ինչ արձագանքներ ունենք եւ ինչպիսին են, արդյոք մեր պահանջները ամբողջությամբ բավարարվել են, թե մենք հայտարարություն պետք է տարածենք։ Լավ,